Kristallayn hamovjur patmakan aghpyurits Korerin ushadir hetevelan varchapeti Teknatsun Nikol Pashinyani artakin u nerkin khagakakanutyan veraberial aylevs zusp havasarakshorvats haytararutyunnerin yev hraparakum yev hartsazrutsnerum yev azgayin zhovi 3 khambaktsunneri et handipumnerum Artsakh, Rusastan, Yevramiyutyun, Miatsial Nahangner, Iran, Vrastan. Voch mi tarberutyun. Nuyna, inch asum u portsum er ishkhanutyuna. Nerkin kyanki karkhovoruman hartsum. Ayn amenits, inch tsragrum, arashnayerter hamarum, khagakakan koalitsia. Ayo, temperi khntir kar. Inch mez el cher govatsum. Yegar harts e, mez harts. Pashinyani varchapetyan depkum ait tempere mez hanrutyana hatkapes khandavar yeritasartutyana bavararelu en mi khani hnaravor zhamanakavor azdetsyan khayler e chashvats mi khoskov teslakana patkeratsuma tsragrayin khaylera shat tarber chen eakan batsarutyamb aynel arten anshorjeli irogutune baron Serzh Sarkisyana hrajarakan e tvel Եվ եթե ամեն ինչ նույնն է կամ գրեթե նույնը, մնում է Փաշինյանի անձը, անձային հատկանիշները եւ ժողովրդի ցանկությունը։ Այո, անսահման դժվար է հոսանքին հակառակ գնալը։ Թեև ժողովրդի վստահությունը վայելող այլ գործիչներ ենք տեսել, նաեւ տխուր վերջաբանով։ Անձամբ ես բարձր եմ գնահատում Նիկոլի անձնազոհությունն ու վճռականությունը։ Ես հավատում եմ նրա ձգտումների ազնվությանը։ Այսօրվա ելույթը հարցերի պատասխաններն էլ այդ են վկայում։ Բայց ես երբեք անձերով չեմ առաջնորդվել, ուրքեր չեմ ընդունում։ Ես վտանգի կանխազգացում ունեմ։ Այս պայմաններում չեմ կարող վստահ լինել, որ այս ամենը շատ ավելի մեծ խաղի, բարդ ու բազմաշերտ սցենարների համակցություն չէ, ինձ առայժմ անհայտ ծալքերով, շահերով ու հետևանքներով։ Վստահ եղեք, ես առանց հիմքի ոչինչ չեմ ասում։ Եվ եթե այդ ծալքերն ինձ համար պարզ չեն, չեմ էլ կարող բացառել, որ դրանք անդառնալի ողբերգական հետևանքներ չեն ունենալու իմ ժողովրդի, հրապարակի հրաշալի երիտասարդության, Արցախի, իմ պետականության համար։ Ես եւս ժողովուրդ եմ։ Ես եւս ոգևորված եմ այս շարժմամբ, այս անկախության սերնդով, ուզում եմ կուտակված հսկայական էներգիան ծառայի պետականության հզորացմանը։ Հանկարծ նոր հուսախապության կորուսների դուր չբացվի։ Այս իրողություններից, այս հաստատումներից մեկնելով, ես չեմ կարող անձնական պատասխանատվություն ստանձնել եւ կողմ քվեարկել պարոն Փաշինյանին։ Հակառակ պարագայում երես պաշտորեն խախտած կլինեմ խղճող համոզմունքներով քվեարկելու իմ սահմանադրական իրավունքը։ Անկեղծ ասած, սա ընտրություն էլ չի։ Ինձ երկու տարբերակ են թողել՝ քվեարկել կամ Նիկոլին, կամ Փաշինյանին։ Հարգելի խորհրդարան, ես չեմ քվեարկելու, բայց սա հարցի մի կողմն է։ Ես դաշնակցական եմ, կուսակցություն, խմբակցություն եմ ներկայացնում, որ կողմ քվեարկելու որոշում ունի։ Ինձ համար այս դժվար երկվությունից դուրս գալու մի ելք կա։ Եթե իմ կուսակցությունը պահանջի, պատրաստ եմ վայր դնել մանդատս։ Եվ վերջինը, իմ փորձառությամբ, հոգևոր մշակութային իմ կառույցով, ես բոլոր կողմերից պահանջում եմ բացառել ցանկացած բռնություն ու բախում։ Արյունը ոչ մեկին չի ներվելու։ Բանակցություններով գտնենք լուծումներ, միասին կազմակերպենք արտահերթ վստահելի ընտրություններ, երկիրը դուրս բերենք փակուղուց։ Գիտակցեք,